Շատ է խոսվում այս ընթացքում, որ դուք ձեր զինվորականների հետ չեք եղել։ Կմարամասնակիցն է պատճառը, ինչու են ձեր ներողություն։ Ես ոչ վերջի պահ եղել եմ զինվորականների մեջ, ես հիանց այդ միասին այդ նույն տերիտորիայի մեջ եմ ընկել շրջապատման մեջ, 2 օր հետո 22 զինծառայողների այդ միասին կարացել ենք թվեք ու դուրս։ Ես ոչ վերջի զինծառայողները ինչպես է ստացել, որ չեն կարողացել իրենց, որովհետև հանկարծակի են բռնկվել Թշնամու այդ մարտի, մարտ ենք տվել, ով հարցրել է, փրկվել է, ով չի հարցրել, չի կարացել փրկվի, կամ գերի անգե, կամ փախել է, մի ուրիշ կողմ չեն կարացել իրենց որոնողական աշխատանքները իրականացնել այդ պահի դրությամբ, որտեղ փախուստ ա եղել շրջապակման մեջ, անկանոն կռիվ ա սկսվել։ Որ հատվածում ա եղել։ Դրան Զանգիլարի դիմաց։ Իսկ այսօր նշեցիք, որ գնում եք Ղափան, ընդունում եք։ Գնում եմ։ Մանրամասնիկ ինչ որ հրահանգ։ Կարմիր խաչը Երևանից սկսել է աշխատանքները իրականացնել Զանգիլար հենց շրջանում։ Հիմա բանակցություններին իրարդարում, որ յուրաքանչյուր տեղ որոնողական աշխատանքները իրականացնեն։ Այսինքն զինվորը հենց անմիջապես այդ տեղում հիմա չի կարա լինի, կամ փախել է ինչ-որ մի տեղ, կամ պատվալում, կամ ման են գալի որոնողական աշխատանքներին իրականացնում։ Ես մեկնում եմ ընդդեմ, եթե թույլ տան, ես մտնեմ մասնակցեմ միացի հետ միասին։ Իսկ այդ ինձ առավոտ հա ընդհանուր ովքեր որ մնացան այդ հատվածում, կամ որ գերի են ընկել, կամ մանրամասներ, կամ քանի կան, ես քան թիվը չեմ կարող ասեմ, որովհետև իրանց տեսանյութներով ա ճշտամ կոմից հրապարակված տեսանյութների մեջ են երևում, թիվը բայց չեմ կարող կոնկրետ ասեմ քանի ոք են, բայց միանշանակ այո, մարդիկ տեսնեն, ծնողներ տեսնեն, մենք տեսնենք, ճանաչել ենք դեմքով ու փաստեր կան այդ իրանց հրապարակած տեսանյութների մեջ։ Ճանաչություն եմ խնդրում դուք հրամանատար լինելով 50 օր շարունակ այս մարդկանցից որևէ տեղեկություն չկա, միթե չէիք կարող ավելի արագացված կերպով այդ որոնողական աշխատանքները հակառակորդի հետ միշտ եղել է բանակցություններ, առանց հակառակորդի հետ համաձայնության գալու այդ տարածքը հիմա հակառակորդի վերահսկողության տակ է, առանց հակառակորդի հետ համաձայնության գալու ոչ մեկ չէր կարող մտնել այդ տարածքը։